Ներկայացեցիք ու՞մ։ Ես Մայրամ Մխիթ Հայրանն եմ։ Վերնիսաժի հիմնադիրներից, օպերայի վերնիսաժի հիմնադիրներից։ Հետո բացվեց այս վերնիսաժը, տեղափոխվեցի այստեղ։ Ներկայացնում եմ տղայիս եւ ամուսնուս աշխատանքները։ Երկուսն էլ Հայաստանի նկարիչների միության անդամ պրոֆեսիոնալ նկարիչներ են։ Բազմակի անհատական ցուցահանդեսների հեղինակ Մերուժան Խաչատրյանի մայրն եմ։ Բացի իրենց աշխատանքներից ներկայացնեմ նաև իմ աշխատանքները, խնդրեմ կարող եք ծանոթանալ։ Եվ կորոնավիրուսը մուտք գործեց Հայաստան, կանգնած էինք վերնիսաժում, բայց քանի որ արգելվեց, արդեն ստիպված նստեցինք տանը։ Իսկ ինչպես եք ապրում այս օրերին, ո՞նց եք գոյատևում։ Հիմա ասեմ, ո՞նց ենք գոյատևում, ուրեմն մենք ամբողջ հույսներս էր, որ գարունը բացվի, տուրիստ պիտի գա և աշխատենք։ Մի փոքր տնտեսած գումար ունեինք, մի կերբիոլա ենք գնացել, ես էլ ամուսինս էլ թոշակառուներ ենք, ոչ մի լրացուցիչ գումար չենք ստացել, բացի մեր թոշակից։ Եվ հիմա մենակ իմ անունից չեմ ուզում խոսեմ, ուզում եմ խոսել ամբողջ վերնիսաժի կանգնողներից, մոտ 2-3 հազար կանգնող գումարած ընտանիքի անդամներ, որ սնվում են և կերակրվել են վերնիսաժով, աշխատել են, որոնք արվեստագետներ են, վարպետ նկարիչներ են, ձեռքի աշխատանքի շնորհով վարպետներ են Հայաստանի, նաև կան այլ մասնագետներ, որոնք հացի խնդիր ունենալու հետ միասին կանգնել և աշխատել են։ Ամբողջ հույսներս էր, որ պիտի գարունը գա, մեր տուրիստները, հայրենակիցները վերադառնան, գան և գնումներ անենք, կարողանանք աշխատել։ Տարվա 6 ամիսը աշխատում ենք, 6 ամիսը սպասում ենք նորից սեզոնին։ Խնդրեմ, կորոնավիրուսը ու նրա հետևանքները։ Ասենք կառավարությունը ինչ-որ չափով աջակցել է։ Ոչ մի աջակցություն, դիմել ենք, ոչ մի բան։ Կառավարության անդամներն էլ, պարոն Փաշինյանն էլ ասում էր, որ չգրանցված աշխատողներ չկան, բայց կան, հենց վերնիսաժում չգրանցված աշխատողներ ենք բոլորս, մենք մեր ձեռքի շնորհքով, մեր տնտեսած գումարներով նյութերը ստեղծում, առնում, ստեղծագործում ենք, բայց ոչ մի գումար փոխհատուցում չենք ստանում։ Ու ոչ էլ օգնություն ստացանք, ոչ մեկը, նույնիսկ գրանցված վերնիսաժի տնօրինությունը, բանվորությունը, հավաքարարները, ոչ մեկ օգնություն չեն ստացել, ոչ մի լումա։ Այս 4 ամսվա ընթացքում խնդրեմ, տանը նստած եմ եղել, մերոնք ստեղծագործել, նկարել են, աշխատել են, նորից նյութեր ունենք հավաքած, ես ինքս էլ ձեռքի աշխատանքներ ստեղծագործում եմ, խնդրեմ, նայեք իմ աշխատանքները, բոլորը իմ ձեռքի գործերն են։ Իսկ օրվա ընթացքում առևտուր ընդհանրապես չկա։ Օրվա ընթացքում ընդհանրապես առևտուր չկա, 4 ամիս չէի գալիս, արդեն 13-րդ օրն է գալիս եմ, 10 օրում ես 10 լումա չեմ աշխատել, դրան գումարած տեղի վճար ենք վճարել, փառք մեր տնօրինությանը էլի, որ զիջեց, հասկացավ, մտածեցին, որ չունեն հնարավորություն, չկա, կես գնով ա մեր վճարները, արդեն 2-րդ ամիսն ա, ու սրանից հետո հլը չգիտենք ոնց կլինի, ինչ կլինի, իրենք էլ հարկայինին են գումար մուծում։ Մի խոսքով արվեստագետներն էլ, վերնիսաժի կանգնողներն էլ ապրում են շատ վատ պայմաններում, ներկադրությամբ շատ վատ։ Այդքան անընդհատ շեշտում էին, որ տաքսուվարորդները, մյուսները, միայն Նայրա Զոհրաբյանն ա մի 2 անգամ շեշտել, որ վերնիսաժում նման բան ա կատարվում, ուշադրություն քաղաքի կենտրոնն ա, ինչի ուշադրություն չեք դարձում, լքված ենք բոլորս ամբողջ վերնիսաժի կանգնողներով, և արվեստագետներով, և նկարիչներով, և քանդակագործներով, բոլորս։ Իսկ 3 տարի առաջ մասնակցել եք այդ… 3 տարի առաջ, 2 տարի առաջ, 3 թող լինի, երբ որ Փաշինյանը ընտրվեց, ամենօրյա շուկայում կանգնած, ես ինքս, մեծ, շատ մեծ սխանդավառությամբ, ոգևորվածությամբ մագնիտոֆոնը միացնել ենք տվել ամբողջ անցնող դարձողին, ամբողջ վերնիսաժի կանգնածներով, մի ցնծություն, մի քեֆեր, մի ուրախություն, այնքան էի պարել, որ հոգնել էի, ու հիմա ես ամոթ եմ զգում, ես ինքս ինձ ասում եմ, ամոթ ինձ, որ պարել եմ Փաշինյանի համար, որովհետև չարդարացեց մեր հույսերը, մենք մեծ հույսեր ունեինք, մտածում էինք ժողովրդի մասին մտածող մեկը կլինի, բայց ոտից գլուխ սուտ դուրս եկավ, ոտից գլուխ, չեմ վախենում, երեսին էլ կասեմ։ Իսկ մի հատ նպատակ ունեմ, չգիտեմ, ես տղայիս ասի, տղաս ասեց, հարմար չի, բայց ես ուզում եմ այս բանը առաջարկեմ, 4 ամիս աշխատել եմ, իմ խնայած գումարների միջոցով թելեր եմ, նյութեր եմ առել և ստեղծել եմ, խնդրեմ,
ես ինձ երկի աշխատանքներն այն ինչ որ տեսնում եմ ու ես դիմում եմ ոչ եմ անում Պարոն Փաշինյանին եթե լսում ա եթե կլսի թող լսի Պարոն Փաշինյան ես ուզում եմ դուք անձամբ ձեր գրպանից ոչ պետության բյուջեից վճարեք իմ աշխատանքների համար գնահատեք իմ աշխատանքները եւ նվիրեք մեր Հայաստանի մանկատների երեխաներին ես ինքս էի որոշել սա անեի բայց քանի որ տեսնում եմ այս անարդար վիճակը ուզում եմ որ պարոն Փաշինյան դուք ինքներդ այս վճարեք իմ աշխատանքների համար ձեր անձամբ ձեր անձնական գումարներից եւ նվիրեք մանկատներին շնորհակալություն